արվեստի տեսնի, որ այստեղ բացառապես Հայաստանի եւ Արցախի շահերի դպրոցած արձանագրումներ են։ Հիմա օրինակի համար, եթե հայ ժողովուրդը վստահ է, որ մեծ քաշող մեծամասնությամբ, եթե չասեմ գրեթե շատ քիչ մարդ կլինի, որ այսօր պատկերացնում որ կարող է Արցախը երբևէ մնալ Ադրբեջանի կազմում եւ այնտեղ հայ մնալ, այսօր Ադրբեջանը նշանակում է շատ բաց մի բան, բոլոր նրանք ովքեր մերժում են որ Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում, պիտի հասկանան, որ դրա հաստելի ճանապարհը մերժել այս իշխանություններին, հեռացնել այս իշխանություններին, որտեղ իրենք չմիանալով այս հայտարարությանը կամ որևէ ձևով տորպեդա հարելով սրա ընդունումը, իրականում սպասարկում են հակառակ շահերը, սպասարկում են թուրք ադրբեջանական տանդեմի շահերը։ Եվ ուրեմն, եթե ուզում ենք, որ Ադրբեջանի կազմում չհայտնվի Արցախը, պետք է հեռացնենք այն իշխանություններին, ովքեր ամեն ինչ անում են, որ Արցախը հայտնվի Ադրբեջանի կազմում։ Պարոն Ռուստամյան, իրենք ասում են, որ եթե մենք ասենք, որ Արցախը չունի Ադրբեջանի կազմում եւ որը բախարանեն, որտեղ խանգարի գործընթացին, այսինքն կարմիր գծեր այդտեղ պետք է դրկաշվեն, ի՞նչ պետք է խանգարի։ Նորից այս մարդիկ վարապետյան շարժման ընդհանրապես տրամաբանությունը չեն հասկացել։ Այդ նույն տրամաբանությամբ ուրեմն կխանգարեր գործընթացին, եթե չի խանգարել 92 թվականի հուլիսի 8-ին ընդունված այն որոշումը, որով բացառվում է Արցախը Ադրբեջանի կազմում որևէ փաստաթուղթ ծրագրի Հայաստան։ Երբեք չխափանես, չէ՞։ Ընդհակառակը մենք արժանապատիվ դիրքերով գնացինք բանակցությունների։ Բանակցությունների իմաստը դա է, կոնֆլիկտը ինչից է առաջացել, որտեղ երկու կողմեր ունեն տարբեր մոտեցումներ։ Այն Ադրբեջանն ասում է Արցախը իմ կազմում է, Հայաստանն ասում է Արցախը անկախ է եւ Ադրբեջանը։ Մեր ասած հենց այդ է, որ չենք ասում, նշանակում ասում ենք ինչ որ Ադրբեջանն է ասում, իհարկե։ Պարոն Ռուստամյան, մեր ասած դա պետք է շատ հստակ հնդիմություն ասել է, 7 կետերը հստակ կանխատեսում է հնդիմությունը ինչ ասում։ Ասում է, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Պարոն կազմը պետք է լինի։ Արցախը անկախ պետք է լինի Ադրբեջանի կազմում։ Ինչու՞ չի ասում Արցախը պետք է լինի։ Գրված է այդ փաստաթուղթը, որ շատի արդակ ասված է։ Ինչու՞ ասում Ադրբեջանի կազմում չի լինի։ Ուրեմն նորից եմ ասել։ Ասեք գրված է, չեք հասկանում։ Դա ինչու է։ Նախարարին չեք ասում, գնա ասա, որ անկախ է, այլ ասում եք Ադրբեջանի կազմում չի լինի։ Ձեր հարցերն եմ ասում։ Ես ասում եմ, բացառելա պետ, կարմիր գծերն են սրան։ Բացառելա պետ Արցախը Ադրբեջանի կազմում, սա նվազագույն անհրաժեշտ է, որը մենք այսօր ասում ենք եւ դա պետք է ասի Հայաստանը, որ պետք է իրացումը ինքնորոշման իրավունքի երաշխավորի նաեւ Հայաստանը նույնպես գրված է այս պաստաթուղթում։ Ռուսական կազմում կարող են լինել Արցախը։ Ոչ, գրել ենք, ասեցինք։ Արցախի կազմում, Ադրբեջանի կազմում չէ։ Այդ Արցախի ժողովուրդը կորոշի ում կազմում լինի եւ որտեղ լինի։ Այսա խնդիրը։ Ինքնորոշման իրավունքը իրացումը կատարվում է Արցախի ժողովրդի միջոցով եւ Արցախի ժողովրդի տեսակետը այստեղ հնարավոր չի անտեսել։ Իսկ կարո՞ղ եմ ասել, դուք ասում եք, որ Փաշինյանը ասեց Արցախը Հայաստանի եւ վերջ եւ պատերազմ ցանցազերծեց։ Հիմա ասում եք նախարարներին, ԱԳ նախարարին, ԱԳ փոխնախարարին ստիպում եք, որ ասի պատերազմից հետո, պարտությունից հետո ստիպում եք, որ ասեն հայտարարություններ, որոնք Ադրբեջանի համար կարող են սադրանքի առիթ հանդիսանալ։ Ինչու եք այս հայտարարությունը ստիպում բարձրաձայն ասել։ Ես նոր այդ մասին ասեցի, 92 թվականին դրա մասին բարձրաձայն գերագույն խորհուրդ ասել եմ։ Դուք հարցը տալիս եք լսելու համար, թե հարցը տալիս եք անդա թնչեցնելու համար։ Դուք գնացեք այնտեղ հնչեցրեք, դուք ձեզ արձանագրեն։ Չէ, բայց դուք ասում եք Ադրբեջանը։ Ես բացատրում եմ ձեզ, 92 թվականին դա կատարել է հայ ժողովուրդը եւ գերագույն խորհուրդը։ Հասկանում եք ինչա։ Եվ մենք այդ մոտեցում ինչի ինչու ենք։ Դու բանը ասում ես, հիմա պետք է ասի մեղադրում, որ ասեց Արցախ Հայաստանի եւ վերջ ու սադրեց պատ։ Որովհետեւ նորից եմ կրկնում, Արցախը գնացել է ինքնորոշման ճանապարով։ Հանգրվանով առաջի հանգրվանը անկախություններ, որից հետո կորոշեր Արցախը միանալ թե չմիանալ։ Այս ճանապարհն է, որ ինքը ուզում է խաթարի։ Չի կարելի թռնել այդ հանգրվանի վրայից, որովհետեւ նշանակում է ամբողջ անցած ճանապարհը դու դնում ես Կասկածի տակ, կամ դարձնում ես ոչ ադեկվատ Ղարաբաղի ժողովրդի դիրքորոշմանը, որը Ղարաբաղի ժողովուրդը արտահայտել է բազմիցս իր համանդրությունը։ Արդեն դա հասնում է դիմադրության հանրապետության Արցախում ներ հանրահավատ եղավ եւ ստեցավ դիրքենդեղի քաշվեց գծերը։ Այսինքն դա չի ասում, որ Արցախի մասով Նիկոլ Փաշինյանը չի կարող այսպես հանրահավատություններ վարել եւ այո, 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 մյուս կարևոր։ Եվ արդյոք դան հանգստացրել է իշխանություններին Հայաստանում։ Նախ երբևէ որևէ մի իշխանություն չի արել այնպիսի քայլ, որով արձանագրի, որ այլևս Արցախը սուբյեկտ չի։ Դա կատարել է Նիկոլ Փաշինյանը, ստորագրելով
այդ նոյեմբերի 9-ի հաստատումը։ Այնտեղ Արցախ հիստորագրություն չկա։ Այսինքն նախ իրավունք չունի բացարձակապես հենց այս ամբողջ process-ը դեպի ունենալով Հայաստանը վճռի Արցախի ճակատագիրը։ Հայաստանի որևէ իշխանություն դրա իրավունքը չունի։ Եվ դա պետք է արձանագրել շատ հստակ։ Հիմա եթե նման քայլ ոչ մեր պարտադրությունը ինքը գնում է եւ իրավունք չունենալով լիազորությունները իր չարաշահելով գնում է մի ճանապարհով, որը ուղղակի բերելու է մեզ նորից հետաքրքրական Սորագրելով, որևէ մեկը դուք տեսել եք Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի կամ Լևոն Տեր-Պետրոսյանի որևէ ստորագրություն, որտեղ Արցախը չկա։ Ցույց տվեք։ Մինչև Նիկոլ Փաշինյանը Մադրիդյան բանակցությունները չեն ավարտվել փաստաթղթի ստորագրմամբ։ Ես խոսում եմ փաստաթղթի, դուք չեք լսում, ես ինչ եմ ասում։ Փաստաթուղթ ստորագրելը միայն Նիկոլ Փաշինյանը։ Ուրիշ ոչ ոք։ Եվ դա փաստ է։ Դրանից Նիկոլ Փաշինյանը չի կարող խուսափել։ Իրավադրությունը մեր քաղաքից է։ Երեխայի ջանքը թողեք Արցախ։ Սա չի լինի։ Ինչ կորա։ Հասկացանք, մի քիչ էլ հասկացեք։ Հա, բայց 15 անգամ փորձում եք հասկանալ, չի կարելի։ Բայց հագիս, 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 Այս ընթացքում մինչ դուք շարժում եք ձևավորել եւ իշխանության առաջ ինչ որ պայմաններ եք առաջ քաշել, երկու մոսկովյան այստեղի ունեցավ Նիկոլ Փաշինյանի կողմից եւ հանդիպում եղել։ Չմոռանանք նաեւ պաշտոնական Ռուսաստանի արձագանքը Շառլ Միշելի հետ հանդիպմանը բավական կոշտ էր եւ Զախարովան հայտարարել էր, որ Եվրախորը խցկվում է երկու հաշտվող կողմերի միջեւ։ Սա ի՞նչ մեսիջ է Հայաստանին, ի՞նչ մեսիջ է Արցախին եւ արդյոք սա նշանակում է, որ խնդիրները այլևս դրսում են եւ ներսում դիմությունը, այսպես ասած, լուծել ու խնդիր լուծելու հնարավորություն չունի։ Սա խոսում է միայն մի կարևոր բանի մասին, որ մենք այսօր իսկապես հայտնվել ենք աշխարհակաղակական շահերի բախման կիզակետը եւ Հայաստանի շահերը պաշտպանող այսօր չկա։ Մյուս կողմերն են որոշում, թե մենք ինչ ուղղությամբ պետք է գնանք։ Հայաստանի դիրքորոշում չի արտահայտվում ոչ մի կարմիր դից, ոչ մի հստակ հայեցակարգ։ Հայաստանը չի արտահայտվում։ Բնականաբար Եվրոմիությունն իր շահերն է հետապնդում, Ռուսաստանը իր շահերն է հետապնդում, աշխարհակաղակական վերադասավորումներ են տեղի ունենում։ Հայաստանը այս ընթացքում հայտնվել է, ասես, որ քամին որ կամ կփչի են ուղղությամբ կգնա։ Այս վիճակն է, որ մեզ անհանգստացնում։ Մեր հաջորդ քայլը ես ասացի, որ բոլոր նրանք, ովքեր մերժում են, որ Արցախը պետք է լինի Ադրբեջանի կազմում, հիմա հասկացան, որ պետք է մերժեն այս իշխանություններին, որտեղ հենց իրենք են ամեն ինչ անում, որ Արցախը մնա Ադրբեջանի կազմում։ Պարոն Սամյան, մեկ Արցախի նախագահը հայտարարել է, որ ամիս առաջ մտավորապես մի քիչ ավելի քան հայտարարեց, որ Փաշինյանը խոսել է եւ Փաշինյանը իրեն վստահեցրել է, որ իրենք բանակցությունից ամբողջությամբ տեղակ են ելնելու, իրենց միջև համաձայնություն չունենի ոչ մի փաստաթուղթ չի ստորագրելու, ինչ քննարկելու հայտնել Փաշինյանին դրա համար։ Այնուհետև Արցախի խորհրդանանում հայտարարություն տեղեցրել։ Հիմա ձեր կարծիքով փակասություններ կան արդյոք Արցախի նախագահի եւ խորհրդանանում միջև դիրքորոշումների առնելու։ Եվ նաև Արցախի դիրքորոշումը ընդհանուր ձեր կարծիքով ո՞րն է, ու եթե Հարությունյանը, Արայք Հարությունյանը շնորհակալություն հայտնում, ասում է, որ ես բանակցում եմ Փաշինյանի հետ դեր պայմանավորվում եմ, արդյոք գտնում եք, որ ինչպես դուք եք նշում, որ Փաշինյանը կապիտուլյան կոչվում հողատու է հավաքան է, նույն հաջողությամբ նաև Արայք Հարությունյանը հողատու կապիտուլյան կառաջան չէ։ Արայք Հարությունյանը չի կարող այլ բան անել, քան իր սահմանադրությամբ նախատեսված այն հաստատումը, որը Ղարաբաղի ժողովուրդ արել է։ Եվ այն հայտարարությունները, որ Արայք Հարությունյանը կատարում է Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումից հետո, դա չեմ կարող մեկնաբանել, որովհետև ես չգիտեմ իրենք ինչի մասին են խոսել, բայց իմ համար ակնհայտ է, որ Արայք Հարությունյանը չի կարող վերադառնալ Արցախ, եթե հանկարծ գնա պայմանավորվի, որ համաձայնվել է Արցախը մնա Ադրբեջանի կազմում։ Ինչի՞ վերադառնալ։ Ինչի՞ վերադառնալ, դա եմ ասում, ինչի՞ վերադառնալ, որովհետև Արցախի ժողովուրդը տեսան հրապարակում ինչ դիրքորոշում էր արտահայտվում այսօր արդեն։ Այսինքն ում համար պարզ չի, որ եթե Արցախը մնաց Ադրբեջանի կազմում, Արցախում հայ չի մնա։ Այսինքն սա ակնհայտ է, չէ՞։ Հիմա Արայք, ես չեմ ասում ինչի հիմա վրայան ա դա ասել, ես ենթադրում եմ, որ Նիկոլ Փաշինյանը թարապես սովոր է այսօր մի բան ասի, վաղը մի ուրիշ բան։
եւ մի օր հայտարարում է որ տեսական հնարավորությունը չկա Արցախ-Ադրբեջանի կազմից դուրս բերել մյուս օրն ասմատուկին սխալ է հասկացել նշած ուղի չեսնելու հետ կապված երևի Արայ Քարացյանին էլ է համոզել որ իրենք սխալ են հասկացել ես երբեք էլ դեմ չեմ որ Արցախի հարցը լուծվի այնպես ինչպես Արցախի ժողովուրդն է ասում ես չեմ բացառում որ Նիկոլ Փաշինյանը մի օր վեր կենա հենց տես նշատ նեղն անգրում մեզնից առաջ ընկնի ու ավելի ջանքով ու երանդով պաշտպանի Արցախի հենց այս կարմիր գծերը որ մենք ասում ենք անկամ մուսու շաշ սասուն ուզի ես չեմ բացառում իր իշխանությունը պահելու համար դա ցանկացած հայտարարության պատրաստ է Պարոն Ռուստամյան Ես հստակ տեսնում եմ, որ կա մի ընթացք, որը նախանշվել է Բրյուսելյան հանդիպումում, եւ այդ ընթացքին համաշխիչով քայլեր են կատարվում։ Կապված համարազատման համարագծման հավոցեսի հետ, որ ասեց, որ առաջիկա օրերին պիտի լինի եւ այլն։ Ասեց, որ պետք է նաեւ հաշտության կամ խաղաղության պայմանագրի վրա աշխատեն առաջիկա շաբաթներում, ես ենթադրում եմ, որ դա էլ ընթացքի մեջ դրված։ Եվ հանդիպումը նախատեսված հուլիս օգոստոս ամիսներին։ Շատ հավանական է, որ հուլիս օգոստոս ամիսներին այս բոլորը ամփոփվի, մինչև հիմա դա փակում են պահելու, մեզ նորից հաստի առաջ կանգնացնեն Շառլ Միշելը եւ Հյուսնեն։ Որտեղ որ լսում ես Նիկոլ Փաշինյանին Շառլ Միշելն էլ ասում է։ Շառլ Միշելն էլ է կեղծել իրականությունը։ Բայց մենք պարզվում է, որ ուրիշներից ենք ավելի ծանոթանում իրականում ինչա կատարվել, քան մեր երկրի վարչապետից։ Սիգան սա մեր համար նորություն չի։ Եվ ուրեմն մեր ամբողջ վտանգը հենց այդտեղ է, որ մեր թիկունքում, ժողովրդի թիկունքում, թաք ազգային ժողովրդը շրջանցելով քայլեր է կատարվում, որի մասին մենք տեղեկանում ենք որպես կատարված փաստ կանելով դրա։ Նիկոլ Փաշինյանը դեռ այն է տվել, ինչ է փոխվել ձեր մարտավարության մեջ, դեռ այն այսօր լրացավ։ Ես կարծում եմ, որ սրանից հետո ակնհայտ նորից եմ քրկնում։ Կա իմ մոտ շատ համոզուն վստահ, որ մեր ժողովուրդը հայ ժողովուրդը իսկապես չի պատկերացնում Արցախը Ադրբեջանի կազմում։ Եվ ինքը պարզապես դա չի կապել նրա հետ, որ դա իր համար եթե մերժելի է, ուրեմն պետք է մերժի այս իշխանությունների, որոնք ուղի գծով տանում են Արցախը Ադրբեջան, չէ շատերը չեն հասկացել։ Շատերը չեն հասկացել։ Լավ զարթնելա, լավ պարզապես պետք է կազմակերպի։ Քիչ լավն է։ Հիմա լավ զարթնելա, լավ էլ զարթնելա։ Հաստա շատերը գնահատում են 2-3 օրում էս ամեն ինչը մարի։ Ես տեսնում եմ իսկապես 88-ի ոգին, դուք երևի այդ ժամանակ չեք եղել։ Այդ 88-ի ոգին, երբ տեսած լինեի, կտեսնեք, որ այդ փողոցում այդ ոգին է։ Իսկ իրավիճակը մեծ ավանդույթի մեջ ու մենք եթե այս հարցերը լուծվեն, հա։ Չէ, առանց լուծման։ Բայց առանց լուծման գրմենք տուն ո՞րի չանենք, որ թուրքերը կան մեր տուն։ Եթե ես գնամ առանց այս հարցերը լուծելու տուն, թուրքերին կտեսնեմ մեր տանը։ Ամիսներով կմնաս փողոցում։ Այս բայակը, բայցին ի՞նչ արեմ, թողեմ երկրից գնամ, որ համաձայնվեմ, որ թուրքացումը տեղ ունենում, ուրիշ ձև չկա այս երկիրը ապրի։ Ոչ, եկել են որ լուծեն, բայց չեն գալիս։ Որտեղ իրենք ասում են բոյկոտում եք մեր մինյանքը մեր են բոյկոտում մենք հիմա վերել ենք կարևորագույն օրակարգեր այսօր գլխավոր հարցը նորից եմ ասում ժամանակացույցը միացած հուլիս օգոստոս ամիսներին նախատեսվում է նույն բրյուսելյան հերթական հանդիպումը չէ պրոցեսը տեղի ունենում կարևորագույն դրանից այս խորհրդարանը ընդհանրապես զրկված է որևէ ձևով մասնակցի այդ պրոցեսին հարաբերակը որ չլիներ այս ամենի չի արդեն դնքված կլիներ իհարկե հիմա օրինակ այդ հանձնաժողով ծվել է փաստաթուղթը ընդդիմության շնորհիվ այ այո պրոցեսը չի վերացել բայց պրոցեսը դանդաղել է հաստատ այսինքն հնարավոր է որ մինչև օգոստոս մինչև հաջորդ հանդիպում դուք ամեն օր մի քանի ամիս եւս ֆրանսիայի հարաբերակը Ղարաբաղյան շարժումը տևեց 2 տարուց ավել Դուք պատրաստ եք այդքան լինել ամենը։ 34 տարի ես փողոցներում եմ։ Երևան քաղաքացի։ Բանը ես հարցը չի լուծվել։ Ես շարունակել եմ փողոցներում լինել։ Մեր շարքերը ֆիզիկականով չի որոշվում, այս ամբողջ ճյուրը բռնում է այս փաստը։ Պատկաս թվում է որ իհարկե ուշացի։ Այո, բնականաբար, բնականաբար։ Ինչու՞ փոխվեց մարտավարությունը եւ հաջորդ օրերին ավելի խաղաղ մնացի։
մենք միշտեր խաղաղ ենք, մենք միշտեր խաղաղ ենք դնալու, աննազանդությունը տեղի ունենալու խաղաղ գործընթացներով, մենք այս երկու մարյունա հեղություն չենք ուզում, երբեք դա դու չենք տա, և ամեն ինչ պետք է արվի, որ ընթացքը լինի խաղաղ, այո, ես վստահ եմ, որ այն շատ-շատ էր այո, այսօր են հասկանալու, որ ինչքան կարևոր հարցի մասին է գնում խոսակցությունը այսօր հրապարակում, սա ոչ թե իշխանապահության պարզապես պրիմիտիվ աթոռակռվի իմաստով հարցա, այլ իսկապես ապագա ունենալու խնդիրա, լուրջ ապագա, եւ ոչ թե զիջումներով ապագա, ինչպես իրանք են ասում, այլ ապագա մեր կենսական շահերը պահպանելով, այդ ապագայի մասին։ Իսկ հնարավոր է իշխանության հետ այնպիսի կոնսենսուսի հասնել, որ հետ վերադառնաք խորհրդան եւ նրանց հետ նստեք կրկին առաջի փորձը ձախողվեց։ Այսինքն հնարավոր է, որ էլի վերադառնանք։ Վերադառնանք, միայն ասում եմ, ես օրակարգով, այո, վերադարձել եմ, ես տեղ եմ, ես հիմնական զեկուցողն եմ ստեղ։ Կներեք, եթե նրանք համաձայնեին ձեր կետերի հետ, այսինքն դուք կթողնեիք ձեր Ֆրանսիա հրապարակը եւ այստեղ կշարունակեիք նրանց հետ աշխատանքը։ Մենք կսկսեինք այս կետերը իրականացնելու համար խորհրդանում աշխատել։ Այո, խորհրդանում աշխատել։ Կստիպեինք, որպեսզի տեղի ունենա վերանայում մեր քաղաքականության, թե ներքին, թե արտաքին։ Այս է խնդիրը, որ սրան պատրաստ չի ես իշխանությունը։ Այս հայտարարությունը հենց ինքնանպատակ հայտարարություն չի։ Եթե որևէ մեկը ստանձնում է այս 7 կետերի իրականացումը, դա նշանակում է, թե ներքին, թե արտաքին քաղաքականության մեջ իր լուրջ վերանայումներ պետք է կատարվեն։ Լուրջ։ Կառավարությունը ընդհանրապես պետք է փոխի իր բնույթը եւ իր կազմը։ Մարդիկ պետք է գան, որ այս 7 կետերով համոզված են, որ կարելի է այս երկիրը ապագա ունենալ։ Իշխանությունը Նիկոլ Փաշինյանը ասում է, որ նրանք ովքեր մի անգամ այդ ապացուցել են։ Լավ։ Բոլոր նրանք ովքեր ապացուցել են, որ կարելի է չզիջել քո կենսական շահերը եւ ունենալ նորմալ ապագա։